Հնգանդապանում հյուրընկալել եմ հիմնադիր զավակներ նախաձեռնության համահեղինակ հանրային գործիչ Հայկ Մանասյանին, պարոն Մանասյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես շնորհակալ եմ հրավերի համար։ Երեկ հայտնի դարձավ, որ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը հայտարարում է քաղաքական համագործակցության մասին հայրենիք կուսակցության հետ, Արթուր Վանեցյանին պատկանող ԱԱԾ նախկին պետին պատկանող կուսակցության հետ վաղաշաբաթի ընտրություններում աջակցելու է Սամվել Բաբայանը եւ ասում է դրանից հետո կերևա թե ինչ արդյոք համագործակցությունը կշարունակվի նաև խորհրդարանական ընտրություններին ընդառաջ։ Հետաքրքիր է, որ հայրենիք կուսակցության վարչության անդամը լրատվամիջոցի հարցինի պատասխան զարմացել է, որ այդպիսի համագործակցության մասին է հայտարարվել, ասել է, որ ողջունում են, որ Բաբայանը աջակցում է իրենց թեկնածուին, բայց կոնկրետ համագործակցության մասին խոսք չկա եւ այս լուրը բավականին շատ քննարկվեց, տարօրինակ համարեցին, որ Սամվել Բաբայանը փորձելու է համագործակցել Արթուր Վանեցյանի հետ։ Դուք ինչ դիտարկումներ կանեք, ինչպես տեսնում ենք, նախընտրական այս տրամադրությունները գնալով թեժանում են եւ ձևավորվում են նոր ուժեր, հին ուժերն են հայտարարում պայքարի մեջ մտնելու մասին։ Ինձ Սամվել Բաբայանի հետ համագործակցության կամ Սամվել Բաբայանի վերաբերյալ մեկնաբանություն ուզեցին Facebook-յան ասուլիսում, ուղիղ եթերով, երբ որ Facebook-յան այսպես հարցերին էի պատասխանում, եւ ես սրանից 8 ամիս առաջ, միգուցե նույնիսկ ավել, այս 25 թվականի տարեսկզբին, ես ասեցի հետեւյալը, որ առհասարակ նախկինում քաղաքականության մեջ եղած գործիչների հետ կապված, ես ճիշտ եմ գտնում, որ նրանք գնան վաստակած հանգստի, բայց հարց ուղղված էր կոնկրետ Սամվել Բաբայանի հետ կապված, ես ոչ միայն նրա մասին սա ասեցի, լավ կլինի, որ գնան վաստակած հանգստի եւ առավելագույնը որպես խորհրդատու իրենց նախընտրած ուժին հանդես գան որպես խորհրդատու։ Հիմա կարծում եմ չի սխալվում, հաշվի առնելով Սամվել Բաբայանի այսպիսի ընտրությունը, կարծում եմ չի սխալվում, որ այո, ես այդպես եմ կարծում էլի, որ իրենց սերունդը, թեև ինքը այդ սերնդի ամենաերիտասարդ կադրերից եւ գործիչներից է եղել, իրենց սերունդը պետք է գնա հանգստի, ես այդպես եմ կարծում, դա իմ կարծիքն է։ Եվ նրանց ցանկացած որոշում կարելի է այս կոնտեքստում դիտել։ Թեև ես Սամվել Բաբայանին խիստ աջակցել եմ, հատկապես այն շրջանում, երբ որ Արցախում լինել չլինելու Արցախի սուբյեկտայնության, Արցախի գոյության լինել չլինելու հարցներ դրված, ես բազմաթիվ ուղիղ եթերներով աջակցել եմ, հորդորել եմ, որպեսզի Ղարաբաղում, Արցախում իշխանությունը վստահեն մանդատը տան Սամվել Բաբայանին եւ ինքը որպես բացառիկ առաջնորդ ճգնաժամային իրավիճակներում կառավարելու հմտություններ եւ տաղանդ ունեցող բացառիկ անհատականություն կարող է այդ հարցը լուծի։ Թեև միևնույն ժամանակ մտահոգություն եմ հայտնել, որ Արցախում գոյություն ունեցող էլիտան եւ ոչ միայն Արցախում, նաեւ Նիկոլ Փաշինյանի թիմը Ղարաբաղը ադրբեջանցուն կտան, բայց Սամվել Բաբայանին չեն տա։ Այսպիսի մտահոգություն եմ հայտնել։ Ցավոք սրտի ժամանակը ցույց տվեց, որ այո, թե Նիկոլ Փաշինյանի թիմը, թե Արցախյան այն ժամանակվա էլիտան Ղարաբաղը տվեցին ադրբեջանցուն, բայց չտվեցին Սամվել Բաբայանին։ Բացի այդ Սամվել Բաբայանին ես աջակցություն եմ հայտնել 21 թվականի ընտրություններին, երբ որ ինքը Հայաստանում էր տեխնատություն ներկայացնում, պատերազմից հետո, երբ որ հիմնական Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյան եւ էլի քաղաքական ուժեր, ես այն ժամանակ որպես ՀՀ ընտրող քաղաքացի, այսինքն մարդով պետք է գնա ընտրատեղամասում եւ իր ընտրությունը անի, ես այդ ժամանակ իմ նախընտրությունը տվել եմ եւ այլոցել քաջալերել եմ, խորհուրդ եմ տվել, որպեսզի 21 թվականին ընտրեն Սամվել Բաբայանին։ Համենայն դեպս 25 թվականի սկզբից ես կարծում եմ, որ այդ սերունդը ինչքան կարողացավ արեց, ավելին 25 թվականի սկզբից ես ինքս որպես
քվեաթերթիկում ընտրություն կատարող քաղաքացի, այդքանով չեմ բավարարվում եւ արդեն իմ տեխնացությունն եմ դրել, այսինքն մարդկանց ես այլևս խորհուրդ տալու առաջարկելու փոխարեն ինքս ինձ եմ ներկայացնում եւ էլի իմ սերնդից բավականին մարդիկ կան, ովքեր իրենց են ներկայացնում եւ ես խորհուրդ կտամ ահա մեր սերնդի մեջ փնտրել երկրի վաղվա առաջնորդներին, մեր սերնդի մեջ փնտրել են մարդկանց, ում պետքա մանդատ տալ իշխանություն ունենալու երկրում եւ երկիրը առաջ տանելու։ Հիմա պարոն Մանասյան, ինչու չեն գնում այդ վաստակած թոշակին։ Խոսքը ոչ միայն Սամվել Բաբայանի մասին է, այլև Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, երեք Քոչարյանը հայտարարեց, որ իրենք մասնակցելու են ընտրություններին։ Մենք 2021 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո բազմիցս լսել ենք դիտարկումներ, կարծիքներ, որ եթե հարթակում չհայտնվեր Քոչարյանը, չհայտնվեին նախկինները, Նիկոլ Փաշինյանը պարտված պատերազմից հետո շանս չէր ունենա վերընտրվելու։ Հիմա այս մարդիկ նորից հայտնվելու են դաշտում, պայքարի մեջ եւ ինքստինքյա նպաստելու են, որպեսզի Նիկոլ Փաշինյանը վերարտադրվի, նրա իշխանությունը վերընտրվի։ Ես կփորձեմ երկու հարց ստացվեց, ինչու չեն հեռանում վաստակած հանգստին եւ արդյոք կնպաստեն այդպիսով Նիկոլ Փաշինյանի վերընտրվելուն։ Ես կփորձեմ ինչքան հիշողությունս թույլ կտա սևակից մեջբերում անել, ամեն սերունդ նախ եւ առաջ մտածում է լռության մեջ, իսկ երբ խոսել է սկսում, զայրացնում է ավակներին։ Եվ ավարտում է այս բանաստեղծությունը ամեն սերունդ նախ եւ առաջ մահանում է կասկածելով։ Հիմա այս սերունդը իր կասկածումը չի հավատում, որ իր ժամանակն անցել է, բայց իրեն ժամանակն անցել է։ Ես համոզված եմ դրանում։ Բայց դա իրանց իրավունքն է, վերջին հաշվով ցանկացած քաղաքացի Հայաստանի Հանրապետությունում իրավունք ունի թե ընտրելու, թե տեխնատություն ներկայացնելու եւ ընտրվելու, թե մի շարք այլ քաղաքական իրավունքներ։ Էնպես որ ես հարգում եմ այդ մարդկանց իրավունքը, թեև համաձայն չեմ, բայց հարգում եմ այդ որոշումը, այդ իրավունքից օգտվելու իրենց ուրեմն քայլը եւ իրենք գիտեն։ Իմ կարծիքը ես ներկայացրեցի։ Իսկ իրենց այդ ներկայությամբ կամ մրցապայքարի մեջ մտնելով նպաստելու են Նիկոլ Փաշինյանի վերընտրվելուն։ Որոշ չափով կարող են, ինչպես 21 թվականին, ես կարծում եմ, որ իրենք նպաստեցին Նիկոլ Փաշինյանի վերընտրվելուն, նույն կերպ հիմա կարող են նպաստել, բայց մեր ժողովուրդը թող պատասխանատվություն կրի իր ընտրության համար, բացի նախկին սերնդից եւ Նիկոլ Փաշինյանից, այս պահին կա ավելի հետաքրքիր առաջարկ, հաստատ ոչ ավելի վատը, քան Նիկոլ Փաշինյանն է կամ նախկին քաղաքական եւ պետական գործիչները, հաստատ ոչ ավելի վատը, կոպիտ ասած, ավելի վատը լինել չի կարող։ Ահա, հաստատ ոչ ավելի վատը ձեզ առաջարկություն է ներկայացնում, հարգելի ժողովուրդ։ Առաջարկին անդրադառնանք, այո, պարոն Մանասյան, իշխանությունը գնալու է, ասելու է օգոստոսի 8-ով ես ձեզ բերել եմ խաղաղություն, ընդդիմությունը դա վիճարկում է, ասում է դա խաղաղություն չէ, դա խնդիրներ են միայն եւ զրո արդյունք, Քոչարյանը իր քարտեզներ արդեն ցույց տալիս, հիմա հիմնադիր զավակները նաև հասարակական գործիչ, քաղաքական գործիչ Հայկ Մանասյանի առաջարկը օգոստոսի 8-ի հետ ինչպես ենք վարվելու, եթե նոյեմբերի 9-ը արդեն փաստացի գոյություն չունի։ Ես օգոստոսի 8-ի մասին արդեն բազմաթիվ մեկնաբանություններ տվել եմ, բայց փորձեմ եւս մի անգամ նախ եկեք իրարից առանձնացնենք օգոստոսի 8-ին առնվազն երկու փաստաթուղթ իրարից տարբեր, մեկը նախաստորագրված խաղաղության պայմանագիր կոչվածն է, եւ երկրորդը հռչակագիրը, որով ճանապարհները ապա շրջափակում են եւ անխոչնդոտ ճանապարհ են տալիս ադրբեջանցիներին ամերիկյան խավորությամբ, այսպես ասեմ, որովհետեւ չմանրանանք, ժողովրդական լեզվով խոսենք մի քիչ, որ հասկանալի լինի։ Այս երկուսը պետք է իրարից տարբերել։ Խաղաղության պայմանագրի հետ կապված թեև այնտեղ կան որոշակի խնդիրներ, ռիսկեր, բայց ես կարծում եմ, որ լավ մոբիլիզացվելու դեպքում, երկրով մեկ լավ մոբիլիզացվելու դեպքում այդ պայմանագրից կարելի է քաղել առավելագույնը հօգուտ Հայաստանի Հանրապետության եւ յուրաքանչյուր հայի։ Ինչ վերաբերվում է այդ հռչակագրին, որը բարեբախտաբար պայմանագիր չի, դեռ այդ հռչակագիրը լուրջ վերանայման կարիք ունի։
տարբեր մարդիկ տարբեր տեսակ վերանայում են առաջարկում, հենց Ռոբերտ Քոչարյանը բավականին հետաքրքիր վերանայում առաջարկեց, կարող եք դնել լսել իր առաջի րոպեների ընթացքում իր մամլո ասուլիսի, բայց ինչ ենք մենք առաջարկում, մենք առաջարկում ենք, որ այդ ճանապարհը անցնի Իջևանով, դեպի Վանաձոր, դեպի Գյումրի եւ դեպի Կարս, որով կլուծի բոլոր խնդիրները, որոնք իբրև պիտի լուծի այդ ճանապարհը։ Եվ միևնույն ժամանակ կոմունիկացիա կլինի դեպի ուրեմն Երասխ եւ Նախիջևան, սրանք պատրաստի գծեր են, այսինքն ամբողջ մարշրուտը, որ ես նկարագրում եմ, ընդամենը Ֆիոլետովոյից Վանաձոր 31 կիլոմետր ճանապարհ կա կառուցելու երկաթգիծ։ Այսինքն մենք սա ենք առաջարկում, որը ավելի կարճ է, 150 կիլոմետրով ավելի կարճ է, քան այն ճանապարհը, որ առաջարկում են Մեղրիով, ավելի պակաս ռիսկային է, պակաս չէ, ընդհանրապես ռիսկային չի կարելի ասել։ Ու այս ճանապարհում ուզում են ամերիկացիները, խնդրեմ, թողան այս ճանապարհում գործունեություն ծավալեն։ Ուզում են ռուսները, խնդրեմ, թողան այս ճանապարհում գործունեություն ծավալեն։ Բայց այս ճանապարհը իրոք կլինի մի ճանապարհ, որը ոչ միայն միջանցք չէ, այլ նաև Զանգեզուրի չէ։ Այսինքն թե ռուսական, թե ամերիկյան տարբերակում, երբ խոսում է այդ անխոչնդոտ ճանապարհի մասին, ոչ մի խոսք չկա, որ այդ ճանապարհը պարտադիր պետք է անցնի Սյունիքով։ Այդպիսի պայմանագրային կետ չկա։ Ակնարկ նույնիսկ չկա այդպիսին։ Ես զարմանում եմ, իհարկե, բան էլի։ Ռուսական այդ զորքերը, որ գրված էր, որտեղ են կանգնելու նույն։ Այնտեղ նշած է միայն, որ Ադրբեջանը պետք է կապվի Նախիջևանի հետ։ Չի գրած որտեղով։ Ինչ Ադրբեջանը կարա Նախիջևանի հետ կապվի, Իջևանից դեպի Երասխ երկաթուղով։ Ինչու չի կարող կապվի, որ կարող է կապվի։ Եվ այսպես կոչված պայմանավորվածության, որը ռուսական դեպքում հայտարարություն է, ամերիկյան դեպքում հռչակագիր, այս ոչ պայմանագիր, այս պայմանավորվածության թեկուզ նախնական պայմանավորվածության, թե բոլոր դրույթները, որոնք գրավոր հրապարակված կան, թե դրույթներն են պահպանվում, թե Հայաստանի Հանրապետության շահերն են հարգվում, թե սուվերենության վրա վտանգներն են չեզոքացվում։ Բայց սրա փոխարեն Սյունիքով միայն մի հոգի կա, որ առաջարկել է, դա Ալիևն է։ Միայն Ալիևն է ասել, որ պետք է դա գնա Սյունիքով, իրան այդպես է պետք։ Այդ իսկ պատճառով ես ասում եմ, ժողովուրդ, Ալիևի ասածը շատ քիչ է։ Մեր տարածքով անցնելու մենք ենք որոշում որտեղով անցնում։ Պետք է այդ կապել, հարց չկա կկապենք։ Ես ճիշտ եմ հասկանում, քաղաքական ուժերի այդ խոսույթի կամ առաջարկների առանցքում պետք է լինի ճանապարհների հարցը, այո, դա է գլխավոր խնդիրը եւ ձևակերպումը, որով գնալու են եւ ընտրողներին ասելու են վստահեք մեզ, քվեն տվեք մեզ։ Երկիրը 3 մակարդակի անվտանգության կամ պաշտպանության կամ կոնֆլիկտի 3 մակարդակի կոնֆլիկտի հարց պետք է լուծի։ Հանրությունը առհասարակ։ Դա մեկը արտաքին հարաբերություններն են, արտաքին սպառնալիքներն են, արտաքին թշնամին է։ Երկիրը մարդիկ խելքի են տալիս, համախմբվում եւ համակարգվում են, կազմակերպվում են, որպեսզի արտաքին սպառնալիքները չեզոքացնեն։ Երկրորդ սպառնալիքը, որ երկիրը պետք է, դա ներքին շփումներն են, հարաբերություններն են, կոնֆլիկտներն են, ներքին թշնամին է։ Երկիրը, այսինքն հանրությունը, նաև սրան պետք է պատասխանի, այստեղ պետք է անվտանգություն ապահովի, այստեղ պետք է այդ հարաբերությունների մեջ եւ արտաքին ներքին թշնամու հետ վերաբերմունքում պետք է ունենա այնպիսի լուծումներ, որ կյանքը լինի բարեկեցիկ, հարմար, հանգիստ, խաղաղ, պիտի լինի անդոր։ Երրորդ մակարդակի խնդիրը դա յուրաքանչյուր անձի ներսում ինքը իր հետ տվող կռիվն է։ Յուրաքանչյուր անձ 18 տարեկանը ինքը իր հետ խնդիր ունի միջև կկայանա, միջև իր ուզածներին կհասնի։ Մարդիկ իրենց ուզածը, իրենց ամբիցիաները, իրենց ցանկությունները, իրենց աչքի տեսածը, մի խոսքով միջև բալանսի են գալի, ամարդը, անձը ինքը իր հետ։ Դրա համար ճանապարհ է պետք անցնել։ Մեխանիզմներ են պետք, դպրոցներ, մանկապարտեզներ, բուհեր, ընտանիքը որպես ինստիտուտ, ընկերները որպես հոգեթերապևտներ եւ այլն։ Երկիրը նաեւ այս հարցը պետք է պայմաններ, միջավայր ստեղծի, որպեսզի մարդիկ իրենց ներքին
կոնֆլիկտի հետ կամ իրենց ներքին մղումների հետ կարողանան ներդաշնակություն գտնել, ներդաշնակ ապրել։ Այսինքն ցանկացած քաղաքական ընտրություն, երբ որ գալիս է ասում ընտրությունների շրջան, ցանկացած առաջնորդող խումբ պետք է այս 3 մակարդակի խնդիրներ իր աչքի առաջ ունենա։ Չի կարելի մեկը կարևորել, մյուսները անտեսելու հաշվին։ Կարևոր են 3 մակարդակն էլ։ Թե անձը իր ներսում ինչպես պիտի խաղաղություն գտնի, դու կարող ես այդ միջավայրը սոցիալական ապահովել, թե մարդիկ իրար հետ հարաբերվելուց պիտի գտնեն ներդաշնակություն, թե արտաքին գործոնների հետ կամ խաղացողների հետ դու պետք է գտնես ներդաշնակություն, բալանս եւ այլն։ Ու անվտանգությունը, ներդաշնակությունը այս 3 մակարդակներում պետք է ապահովել։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Հրասա ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Եվ ես որևիցե մասին եք խոսում քաղաքացու հետ, պարոն Մանասյան, բայց արդյոք քաղաքական ուժերը, քաղաքական դաշտը լի է այդպիսի։ Ինձ մեկ է, թե ով ինչով է լի։ Ես կարծում եմ, որ ճիշտը սա է, ամբողջ ծավալը սա է, մեր առջև դրած խնդիրը սա է։ Եվ մենք այս խնդիրը պետք է լուծենք։ Եթե մենք այս խնդիրները չենք կարողանում լուծել, բայ էլ ինչի ենք իրար գլխու հավաքվել, խելքի տվել, որ մեր համատեղ ուժերով մեծացնենք մեր կարողությունները եւ համակարգվելով, ամեն մեկը մի դեր ստանձնելով, բարձրացնենք արդյունավետությունը մեր համատեղ գործելու։ Այդ արդյունավետությունն ու այդ ուժը միասին պետքա բերի բարեկեցություն, հանգիստ, անդոր։ Հանրային պահանջը դա է, պարոն Մանասյան։ Դա իմ պահանջն է, ինձ մեկը հանրային պահանջը, ես պոպուլիստ չեմ։ Ես չեմ գալիս բոլորին բավարարելու։ Ես կարծում եմ, որ հանրությունը դա
բազմաթիվ խմբեր են, բազմազան խմբեր են, շերտեր են, շրջանակներ են, տարբեր շահեր են։ Հանրությունը դա համասեռ միատար, այսպես բետոն չէ, հա, դա բազմաբաղադրիչ, բազմաշերտ ինչ որ ամբողջություն է։ Ահա, ես գալիս եմ որպես քաղաքականություն մտնող, քաղաքական հայտ ներկայացնող անձ, իմ տեսակը ներկայացնելու։ Այդ բազմազանության մեջ կա Հայկ Մանասյանի տեսակը։ Հայկի պես տղաներ եւ աղջիկներ, Հայկի ծնողների պես հայրեր եւ մայրեր կան, Հայկի զավակների պես զավակներ կան, Հայկի տված դաստիարակության պես այսօր շատ մարդիկ իրենց երեխաներին այդպես են դաստիարակում, ոչ թե ասում են գնա սրա աչքը հանի, այլ նստեն մտածում են թե ինչի իրենց երեխան չի գնում, տղա երեխան գնում парի, որովհետև парը դա ինչ որ գզիկ բան է դարել ու ես մի համերգի էի, աղջիկաս համերգներ եւ տարբեր շրջաններից տարբեր парի խմբեր էին եկել, ես տեսա որ գրեթե տղաներ չկան, բայց չէ որ դա նշանակում է փողոցում կրիմինալի մակարդակը ուղիղ կապված է այդ քայլի հետ։ Այսինքն եթե դու ուզում ես հասկանաս այդ парի խմբակը ինչի համար է, քեզ դուր է գալի թե քո դրա համար չի որ մարդը վերջում պիտի դառնա парի պետականի parող։ Չէ դա նրա մասին է, թե դու ինչ կրիմինալի ինչ աստիճան կունենաս փողոցում, գնդակահարությունների եւ դանակահարությունների ինչ մակարդակ կունենաս փողոցում, դա դրա մասին է։ Եվ ինձ միևնույնն է, թե քանի շերտեր ինչպինչ են մտածում, իմ տեսակը, իմ սոցիումի, իմ բաժինը։ Ես հասկանում եմ, որ կարող է միևնույն լինել, պարոն Մանասյան, բայց նաև որպես քաղաքականություն մտնող ուժ դուք պետք է դիտարկեք նաև ինչ որ առումով մոնիթորինգ անեք, ինչպիսին է հանրային պահանջը եւ փորձեք նաև այդ հանրային պահանջը բավարարող ինչ որ առաջարկներ ներկայացնել։ Ես չեմ կարծում, ես ինձ համարում եմ էլիտա, ներողություն անհամեստության համար։ Ես ինձ համարում եմ էլիտա։ Նախ ասեմ ով է էլիտան։ Էլիտան այն շարքային ընտանիքից դուրս եկած այն շարքային զավակն է, ով իր ծնողի պատգամը, որ տղա ջան, գնա մարդ դառի, գնա ավելին դառի։ Մենք չարչարվել ենք, մեր բերանից կտրել ենք ծնողները իրանց երեխեքի համար, իրանց բերանից, որ իրանց երեխեքը ավելի լավ ապագայի արժանանան։ Նա ով այդ պատգամը կատարում է, միջև վերջ տանում է, ծնողի այդ պատգամ։ Ես կարծում եմ նա էլիտան է։ Ես ինձ էլիտա եմ համարում։ Ես էլ իմ երեխային եմ նույն ձևի պատգամելու, գնա եւ դարձի առավել քան ես էի, առավելին քան ես հասցրեցի կամ կարողացա։ Ինձ համար դա նախապայման է իմ երկրում։ Ոչ ոքի քննադատելու չունեմ, որ այլ երկրում են իրենց երջանկությունը գտել, բայց ես կուզենամ իմ երեխան իմ կողքը լինի։ Մենք հիմա թեմայից շեղվում ենք, բայց եթե հարցը այսպեսին է, փորձեմ մի փոքր պարզաբանում տալ։ Ես շատ ծնողների եմ լսել, ովքեր ասում են, թող երջանիկ լինի, որտեղ ուզում է թող լինի։ Ես ասում եմ, ասենք մի 6 ամսական խոզի գոջի է։ Դու ես պահե, 6 ամիս մեծացրել ես։ Գալի ձեռիցդ վերցնում տանում են։ Դու դրա հետ հաշտես դրա հետ։ Այդպես, հենց այդպես գալի վերցնում տանում են։ Եթե խոզի գոջի լինի, նույնիսկ 6 ամսական, 6 ամիս քրտնած լինես, տակը մաքրած լինես, կերակրած լինես, արդեն չես հաշտվի։ Այ մարդ, ոնց դու կարաս 20, 25, 30 տարի երեխա պահես, մեծացնես, մարդ սարքես արուն քրդինքով։ Ու մի օր ասես, դե լավ էլի, թող Բրիտանիան տանի սարքի իր քաղաքացին որպես ռեսուրս օգտագործի։ Որովհետև այստեղ չի գնաբանվում, եւ պատերազմի չի մասնակցում։ Ես իմ պրիմիտիվ, կարող եք ասել գեղչկական, կարող եք ասել գավառական, ես չեմ նեղանա։ Ես իմ պատկերացումն եմ ասում։ Եվ ես կարծում եմ, որ իմ երեխան ոչ միայն իմ երեխան է, նաև իմ երկրի քաղաքացին է, իմ երկրի ապագա քաղաքացին է, ընտրողն է եւ ընտրվողն է, քաղաքական իրավունքների յուրացնողն է, տերն է, հասկանում եք, ժառանգորդն է։ Ես կուզեի, որ իմ երկրի, մեր երկրի, եւ ես անկեղծ ասեմ, շատ վատ կզգայի, եթե 6 ամսական իմ պահած խոզի գոջին, ես խոզ պահել եմ, էլի։ Վետնամական։ Ես շատ վատ կզգայի, որ իմ 6 ամսական խոզի գոջին սուսուփուս տանեն, ասեն ինքն դե երջանիկ է ավելի։ Արի տանենք։ Ես շատ վատ կզգայի։ Առավել եւս համեմատելու բան չի։ Երբ որ քո զավակն է, ստացվում է այնպես, որ չի կարողանում ռեալիզացվի քո երկրում, քո կողքին, այլ գնում է մի ուրիշ տեղ։ Եվ դրա համար նույնիսկ մենք ամուսիններով այսպիսի խոսակցություն ունեցել ենք, ներողություն այսպիսի մանրամասնությունների համար, բայց ես իմ կնոջն ասել եմ հետեւյալը. թող Սարի Չոբան լինի, բայց իմ կողքը լինի, ոչ թե իմ հարևանությամբ։ Իմ աչքի առաջ լինի, որ ընկնեմ ոտքս կոտրեմ, ինձ հիվանդանոց տանող լինի։ Ես էլ իր երջանկությամբ երջանկանամ։ Ինքն էլ իմ կարիքի դեպքում
Ոնց որ այսօր իմ ծնողներն են իմ երեխային պահում։ Հասկանում եք, իմ ծնողները այսօր իմ երեխաներին պահում են, օգնում են, որպեսզի ես եւ իմ կինը գանք աշխատանքի։ Ես էս եմ ուզում, սենց եմ պատկերացնում։ Բայց մենք մեր իրականությունում ունենք լիքը ծնողներ, ովքեր պարոն Մանասյան, ես իմ տեսակն եմ ներկայացնում։ Զուտ բանակից խուսափելու հնարավոր նոր պատերազմին իրենց որդիներին մասնակից չդարձնելու համար տեղափոխում են այլ երկիր եւ սա խորքային գլոբալ խնդիր է Հայաստանի համար։ Ոնց կարելի է այս խնդիրը անտեսել։ Ես ձեր ասածները լիովին ընդունում ու ընկալում եմ։ Երբ որ այդ ծնողները ինձ մանդատ կտան, այդ ծնողները, նախ ես իմ տեսակն եմ ներկայացնում։ Ես հայտ եմ ներկայացրել մտնելու քաղաքականություն, պաշտպանելու առաջին հերթին իմ տեսակի շահերը։ Այդ իմ տեսակը, մեր տեսակը, հանրապետությունում մի տոկոս է։ Մենք 1% ձայն կստանանք ընտրություններին, 30% կամ 50+1%, մենք 50+1 ձայն կստանանք, այև որ 50+1 ձայն կստանանք, այն ժամանակ ես պարտավոր եմ ներկայացնել բոլորի կարիքներն ու շահերը, եթե այդ ծնողները, ովքեր իրանց երեխային բանակից ազատելու, փրկելու համար, ես նրանց չեմ դատապարտում ու մեղադրում, քավլիցի, ես ձեզ հասկանում եմ ժողովուրդ, ես ձեզ հասկանում եմ, բայց եթե դուք ինձ մանդատ կտաք, ես ինձ պարտավորված եմ զգում նաև ձեր հարցը լուծելու, իսկ թե ինչպես այլ պաշտպանության այն մոդելը, որը կներկայացնենք, չգիտեմ հիմա դրա ժամանակն է թե չէ, բայց կարանք խոսանք դրա մասին։ Պաշտպանության այն մոդելը, որ ես կներկայացնեմ, այն մոդելը, որ մենք ենք պատկերացնում, այդ ձեր հարցի լուծումն էլ է այնտեղ, ձեր հարցի լուծումն էլ է այնտեղ։ Ես անպայման դրան կանդրադառնանք, պարոն Մանասյան, բայց մեկ հարց եմ ուզում տալ, 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցը ուղարկվելու է ազգային ժողովի գաղտնի փաստաթղթերի արխիվ եւ դրան ըստ էության հասանելիություն չի լինելու հանրային, պատգամավորներն էլ սահմանափակ թվով պատգամավորներ կարող են հասանելիություն ունենալ։ Հիմա սա որոշում է, որը վերաբերում էր բոլորիս։ Որոշում էր, որին մենք սպասում ենք, որ զեկույցը պետք է հրապարակվի, ըստ այդմ մենք ստանանք մեզ ուզող հարցերի պատասխաններ, իհարկե այլ հարց է, որքանով դրանք կլինեին օբյեկտիվ, կպատասխանեին բոլոր հարցերին, թե ոչ, բայց այնուամենայնիվ այսպիսի որոշում է կայացվում ու չկա, չգիտեմ, հանրային արձագանք պատշաճ։ Դա Սա նորմալ է։ Այդ զեկույցը շատ վտանգավոր զեկույց է, երկսայրի, այսինքն երկու կողմից սուր զեկույց է, հիմա կբացատրեմ ինչու։ Նախ անձամբ ինձ պետք չի որևիցե զեկույց, որպեսզի ես հասկանամ, թե մեծ հաշվով ինչա տեղի ունեցել 44-օրյա պատերազմի ժամանակ եւ ովքեր են մեղավոր, պատասխանատու եւ ինչու ենք մենք պարտվել։ Ինձ նման զեկույց պետք չի։ Դա հասկանալու համար կուզենամ այդ զեկույցը կարդամ տեսնեմ, բայց դա չի իմ մոտ որոշելու, թե ինչա տեղի ունեցել։ Դետալների առումով, այո, ես տեղյակ չեմ։ Այսինչ անուն ազգանունովը ինչքանի սնարյադա մոռացե ուղարկի կամ զլացե, այս հարցով ճիշտ եք ասում, գլոբալ, ամբողջական, մեծ հաշվով, ամեն ինչ պարզ է։ Դետալներում դեռ պարզաբանելու բաներ կա, բայց հիմա ինչու է այս զեկույցը վտանգավոր։ Ուրեմն առաջին, եթե զեկույցը իրականությունը արտացոլի, Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը պիտի դատվեն։ Ուղղակի։ Եթե իրականությունը չարտացոլի, այդ զեկույցի հեղինակները հետագայում պիտի դատվեն։ Այսինքն զեկույցի հեղինակները շատ զգուշավոր են, եթե գրեն իրականությունը, ոնց որ իրենց շեֆին են վնասում, իրականությունը չգրեն, հետո իրանց կկանչեն, կասեն արիստե, դուք եք, չէ՞ կոծկում, ծածկա թմբոցանում, դե Նիկոլ Փաշինյանի հետ նստեք այդ մեղադրյալի աթոռին։ Հա? Հաագայի հայկական տարբերակը կամ Նյուրնբերգի հայկական տարբերակը կարա լինի ու իրանք չեն ուզում նստել այդ աթոռին, որտեվ իրենք գիտեն ցանկացած իշխանություն վերջավոր է։ Կարող էին չնախաձեռնել այդ դեպքում այդ աշխատանքը։ Չեն կարող չնախաձեռնել, չեն կարող չնախաձեռնել, որովհետև նման մասշտաբի աղետի արդյունքում, եթե նման ազգային ժողովը մշտական հանձնաժողովները նամանավան չեն զբաղվում, նշանակում է նրանք բացարձակ անգործություն, էլի կանգնելու էին պատասխանատվության առաջ։ Ես ուղղակի զուգահեռ որպես ներկայացնեմ Միացյալ Նահանգների կոնգրեսը, պարլամենտը կոവിഡից հետո 2-3 տարի քննությունի արդյունքում 2 տարի եթե չեմ 24 թվականի դեկտեմբերի 2-ին հրապարակեցին 500 էջից կազմված մի զեկույց, որում ներկայացնում էին, թե կոവിഡը արդյոք այն էր, ինչ ներկայացվում էր, արդյոք դրա դեմ պատվաստումները
այդքան պարտադիր պետքա լինեին, արդյոք լոկդաունները, ընդհանրապես դրա դեմ պայքարը, սահմանափակումները որքանով էին adekvat։ Եվ հիմնականում այդ զեկույցի արդյունքում բավականին խիստ քննադատվում էր բազմաթիվ բաներ, մոտավորապես ասենց ասեմ, եթե իմ ուղիղ եթերներ այդ թվերին լսել եք 20-21 թվականներին կովիդի հետ կապված, գրեթե չկար մի բան, որ ես հրապարակային խոսացած լինեի ու դրա հաստատումը չլիներ կոնգրեսի Ամերիկայի պարլամենտի այդ հաշվետվությունում, զեկույցում։ Այսինքն ու ինչ էր այնտեղ գրած, հա, նախաբանում, ասում է մենք այս ամեն ինչը գրում ենք, որովհետև պանդեմիաները դեռ լինելու են եւ սերունդները պիտի իմանան, թե ինչ սխալներ ա արվել նախորդ պանդեմիայի ժամանակ, արդեն անցած կովիդի պանդեմիան, որպեսզի գալիք պանդեմիաներին ավելի ճիշտ, ավելի ամբողջական եւ ավելի հիմնավոր արձագանքեն, պատասխանեն, դիմադրեն։ Հիմա նույնը վերաբերվում է պատերազմի հետ կապված, պարտավոր է պարլամենտը նման զեկույց, նման հետաքննություն անցկացնելու եւ նման զեկույցով հանդես գալու։ Բայց եթե դա, չգիտեմ, ես չգիտեի օրինակ որ արխիվավորվում են, ինչ որ այա երկուսի, դա երկսայրի այսպես սուր է, որ եւ կամ Նիկոլ Փաշինյանին է վնասելու այս նախընտրական շրջանում իրենց համար թարս շրջանում, կամ եթե կեղծավորություն ու սուտ գրեն այնտեղ, վնասելու է այդ գրողներին հետագայում։ Հիմա ձեր պաշտպանական ծրագրին, եթե կարելի է անդրադառնալ, ասացիք կներկայացնեմ։ Պաշտպանական ծրագիրը։ Տեսեք, ընդհանրապես ծրագրերը, երբ որ գրվում են, սովորաբար պետք է գան որոշակի սկզբունքներից։ Այսինքն մենք չենք միայն այն մակարդակից սկսում, որ լավ, ոնց կա երկիր է, եկեք մի տեղից սկսենք, այլ պետքա դու ֆունդամենտում օրինակ մարդու իրավունքներ ունենաս։ Եթե մարդու իրավունքներ չես դավանում, չես ճանաչում, հարգում, դու ոնց ես ընդհանրապես պատկերացնում, ինչպիսի բանակ ես ունենալու, ինչպիսի հարաբերություններ են այնտեղ լինելու, ինչպես ես կանխելու եւ այլ եւ այլ։ Ընդհանուր սկզբունքը, եթե ամբողջական ասեմ, հետեւյալն է, բանակային ծառայությունը երկու բաժնից է կազմված։ Մեկը դա մարտական հերթապահություններն ու գործողություններն են, մարտական առաջադրանքներն են, մյուսը դա ուսումնական հատվածն է, երբ որ երիտասարդը եւ գնում եւ դառնում է զինվորական, սովորում դառնում է զինվորական։ Ուրեմն ընդհանրապես իդեալականում սովորական պայմաններում, ոչ ռազմական դրության ժամանակ, սովորական պայմաններում իդեալականում չափահաս մարդուն չի կարելի որելիցե բան ստիպել։ Չի կարելի ստիպել, նաև չի կարելի ստիպել, որ նա գնա ծառայի։ Ստիպել ամենաշատը կարելի է անչափահասին սկզբունքային առումով, որպեսզի նա սովորի։ Բայց ստիպել, որ նա գնա ծառայի, այդպես չես կարող։ Իդեալականում, ես ուզում եմ իդեալական երկիր։ Ու եթե դա հնարավոր է, հիմա կասեմ կտեսնեք ինչպես է հնարավոր։ Եվ այսպես օրինակ 18 տարեկանում գնում են բանակ, ճիշտ է։ Շատ տեղեր չափահասության շեմը ոչ թե 18 տարեկանն է, այլ ավելի բարձր։ Մինչև 21 տարեկան, հա, չափահասության շեմ կա, մանավանդ մեր ժամանակի երեխաների համար։ Չափահասության շեմը բարձրացնում ես 19 տարեկան։ 18 տարեկանից ստանում ես զինվորական կրթության, համատարած ոնց որ այսօր զորահավաք է, համատարած ստանում ես զինվորական կրթության։ Եվ նրանցից ոչ մեկը չեն ծառայում որպես մարտական հերթապահություն կամ մարտական գործողություն։ Այդ մի տարվա ընթացքում, օրինակ մի տարի, սա կարելի լինի տարի ու կես, կարելի լինի 2 տարի։ 100 հազարավոր մարդկանց կամ տասնյակ հազարավոր մարդկանց, միգուցե նաև աղջիկների, պարտադիր զինվորական կրթություն սովորեցին 1 տարվա ընթացքում դու ժամանակ ունես, այսպես ասած, վերբովկա անելու, ռեկրուտ անելու, նրան համոզելու, որ արի բանակում ծառայի։ Եթե այդ մի տարվա քո մարտական, քո ուսումնական բանակը, այսպես ասած, որը ուսման նպատակ ունի, մարդուն քաղաքացուն պատրաստում է զինվորական հմտությունների տեր։ Եթե դու դա շատ լավն ես պահում, քո հրամանատարությունը, միջանձնային հարաբերությունները, ամեն ինչ օրենքի, կարգի, թույլ տվեք ասեք հալալի շրջանակներում, ապա դու կկարողանաս այնտեղից մի քանի տասնյակ հազար մարդ կամ մի քանի հազար մարդ ամեն տարի վերցնել եւ պայմանագրային բարձր աշխատավարձով, ապահովված սոցիալական երաշխիքներով եւ պաշտպանված ծառայություն, այսինքն թե
սպառազինությունը կա, թե զենքերը կան, թե պաշտպանությունը կա եւ այլն։ Դու կարող ես այս մարդկանց վերցնել ծառայության մարդիկ կուզենան, չէ, աշխատեն զինվորական, բարձր աշխատավարձով, երաշխիքներով եւ այլն։ Այդ մի տարվա ընթացքում դու ընտրում ես այն պրոֆեսիոնալներին, որոնք արդեն մասնագետ են, նրանք պարզապես զինվոր չեն։ Նրանք պրոֆեսիոն մասնագիտությամբ զինվորական են։ Այդ մասնագիտությամբ զինվորականներից, ովքեր համաձայնվել են արդեն մարտական ծառայության, ձևավորում ես քո պրոֆեսիոնալ բանակը։ Մի քանի տասնյակ հազար խաղաղ ժամանակ։ Մյուսները, որոնք ուսումնառությունը ավարտեցին, գնում են իրանց տներով։ Տեղերում ռեգիոնալ աշխարհազոր են ձևավորում։ Նացգվարդիա, ամերիկացիները գիտեն ինչի մասն է խոսքը։ Շվեյցարացիները գիտեն ինչի մասն է խոսքը։ Աշխարհազոր է ձևավորում։ Արդեն քաղաքացիական անձիկ, որոնք չեն ենթարկվում բանակին։ Ենթարկվում են իրենց տեղական ինքնակառավարման կամ, չգիտեմ, ռեգիոնալ կառավարման մարմիններին։ Նրանք էլ տարին 1, 2, 3 անգամ, 2 օրով, 3 օրով, միգուցե մի շաբաթով պարբերաբար հանդիպում, մարզվում են եւ դու երկրում ունենում ես առնվազն 100-ից 150 հազար մարտունակ աշխարհազոր։ Քաղաքացիական անձիկ, ինժեներ, շինարար, տաքսուվարորդ, հողագործ, ֆերմեր, բոլորն իրար ճանաչում են, բոլորը պարբերաբար հանդիպում են, փոխօգնությամբ, ախպերության հիմքով գիտեն, որ իրենք պատերազմի ժամանակ կամ արտակարգ իրավիճակներում, ասենք որպես փրկարար, որպես, ասենք հրդեհ անտառի, նրանք մոբիլիզացվում են, այդտեղ մասնակցում են հրշեջների հետ օգնական, այինի հետ օգնական։ Մնացած դեպքերում այս աշխարհազորը լինում է քո ռեզերվը մոբի փոխարեն, այն ինչ այսօր մոբա, հա, մոբիլիզա, սա լինում է մարտունակ ռեզերվը, բանակը լինում է մարտունակ պրոֆեսիոնալ բանակը, սրա միջև նստած են 1 կամ չգիտեմ քանի տարի, եթանենք 1 տարի ուսանողները, որոնք սովորում են դառնալ զինվորական։ Եվ սա ինչով է նախ էֆեկտիվ է։ Ավելի բանակի հզորություն դա ռեզերվն է։ Ինչ բանակ ուզում ես ունեցի 3-4 օրից պատերազմի սկսելու, ռեզերվի վրա է երևալու, դու բանակը տիվիճակի է պատերազմել թե ոչ։ Ինչքան էլ լավը լինեն, ռեզերվ չունես ոչինչ։ Այսինքն մեր գերխնդիրը լավ ռեզերվ ունենալն է, որը ազգային գվարդիայով, նացգվարդիայով մենք կարող ենք ձևավորել տեղերում։ Այն նրանք էլ ասում, դա ավելի շատ կլինի հանգիստ ու հաճույք, ժամանց, առողջ ապրելակերպ, քան թե կլինի ինչ-որ ծանրաբեռնվածություն։ Հիմա միևնույն ժամանակ, եթե դու փորձես բանակը մի քիչ ապականել, ել չես կարող պրոֆեսիոնալներ հավաքագրել, որտեղ չեն գնա մարդիկ բանակ, կասեն ինչ գամ այդ բանակը, այդ կեղտոտ բանակը գամ ինչ անեմ։ Ուրեմն գեներալիտետը, զինվորականությունը, քաղաքական ղեկավարությունը, դատական համակարգը, ռազմական ոստիկանությունը գիշեր ցերեկ աշխատելու են, որ բանակում լինեն օրենքի, կարգի, իրավունքի, հարգանքի, փոխօգնության, ոչ թե փողոցային հարաբերություններ ու կարգեր։ Հենց փողոցային է դառնում, դու զգում ես, որ մարդիկ չեն հավաքագրվում։ Մի անգամից աշխատում, այսինքն դա ճիպոտ է դառնում պատասխանատուների մեջքին, ովքեր միշտ բանակը պահելու են աչքի լուսի պես անաղարտ։ Այս մեխանիզմով ես պատկերացնում եմ մեր պաշտպանությունը, մեր բանակը առհասարակ, եւ կարծում եմ սա լավ մեխանիզմ է։ Ես հույս ունեմ, որ մենք հետագայում ավելի մանրամասն կանդրադառնանք այս Կներեք մի բանով միայն ասեմ, ռազմական դրության ժամանակ հաշիվները փոխվում են, աշխարհազորը անցնում է բանակի ենթակայության տակ, ուսումնական ուրեմն այդ զորքերը, ուսումնական, զորքերը կամ ուսումնական այդ միավորումները կախված հանգամանքից, կախված սիտուացիայից արդեն բոլորովին այլ ձևով, այդ ռազմական դրության վաղ հաշիվները փոխվում է։ Խաղաղ ժամանակ բոլորովին այլ, էս իմ նկարագրածն է։ Շատ լավ, պարոն Մանասյան, շատ կարճ վերջին հարցը, երբ խոսում եմ այլընտրանքային իրենց համարող ուժերի հետ, այս մարդիկ ասում են մենք ոչ իշխանական լծակներ ունենք, ռեսուրսներ ունենք, ոչ էլ ընդդիմության փողեր ունենք, որպեսզի մեր ասելիքը տեղ հասցնենք
ընտրողին, նաև հանրային հեռուստաընկերության եթերում սահմանափակումներ կան, մենք այնտեղ հասանելիություն չունենք։ Հիմա սա խնդիր չէ ձեր համար, դուք այս առումով կարծես թե դժգոհություն չհայտնեցիք, Սա իհարկե խնդրի, ես բազմիցս դժգոհություն եմ հայտնել, հատկապես ՀՄԿ-ի հետ կապված, որը մեր հարկերով, իմ հարկերով սնվող աշխատող հեռուստակայանը, ինպես մարդուն չի տրամադրում եթեր, Նիկոլի ստատիստիկա կար, որ միայն նիկոլականները 50%-ից ավելը, նիկոլականները, պետական պաշտոնյա, հələ չեմ ասում Նիկոլին համակրող մնացած այդ սազանդարները, միայն նիկոլականները 50%-ից ավելն եղել այդ եթերներում, հասկանում եք, էսի դրա ստատիստիկան կա, դրա հրապարակվել էր, չեմ հիշում, հետքներ հրապարակվել, չեմ հիշում, ով էր Infocom-ներ չեմ հիշում ով էր հրապարակել։ Մի խոսքով, նախ միանգամից շնորհակալ եմ ձեզանից, որ հրավիրում եք եւ հնարավորություն եք տալիս։ Եվ սա այո խնդիր է, բայց կներեք հարգելի ժողովուրդ, փոքր պատասխանատվություն պիտի կրի, մեծը մեծ։ Դուք եք պատասխանատու, հա, լավ, քիչ մարդ, հա, քիչ են, մանեք եք քթեք, հետաքրքրվեք։ Ձեզ հետաքրքիր է, չէ՞ որտեղ են լավ մեբել ծախում, երբ որ մեբել եք առնում, որտեղ լավ բժիշկ կա, երբ որ բժիշկ կա պետք։ Նախընտրական շրջանում էլ մանեք եք գտեք ով կա լավ, խելացի, կամային, անցած ապրածով ամբասիր կամ մոտ հա գոնե դրան։ Մանեք եք գտեք, չեք գտնի, դե կներեք։ Գնացեք ուրեմն դուք արժանի եք ձեր գլխի նեկածին։ Գնացեք ու վայել, նույնը ինձ է վերաբերում։ Հայկ ջան, իրար արի։ Եթե դու ոչ մի բան չես ուզում անես, նստել ես, որ հեսա մի բան կա։ Չէ, սեփական պետությունը այդպեսի բան է։ Հպատակ ժամանակ Հա, սուլթանները ձեր փոխարեն որոշում են ցարերը, բայց եթե դու արդեն քաղաքացի ես, հպատակ չես, ապա իրար արի, կառուցի քո երկիրը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի հիմնադիր Զավակներ նախաձեռնության համահեղինակ հանրային գործիչ Հայկ Մանասյանի հետ, մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։ Thank you.